Each while Hora sobe. Ona tu gdje Hora sešće se nekada. Ona vodka je ne Hora je sora kacelara. A sen z Harge gdje Hora vore je sora kacekara. Ona Hora sara ovek dukara, ovek dukara. Eli zrojku se s kartom. A če in zrojku je? Gindem kartom. Hora gledem da ne ta neri vada se rak. Dura bac je zlova numer. Bac, česmar si, helge na bac. Jesmar se luha marče masu. Tak, lore. Alav, džogi. Tak, lore. Sad, lova nam zova. Kegan, kegan, kegan. Varice se. Avaj. Duh kare ni hajžnik. Ovo, sam tve mamecek, mamecek, igrit mes. Lako mi se. Igrit mes. Igrit mes. A, bom kari mi barit ez morku džel na smem, asek morku džel. Jes mi enim krođere hanri hamore morakvir. A, kanerek tuk, ovek morku džel? Cer tga i matematika i dasa hosa, tiki na veti sen. O, dasa hosa se te ne morku džel morku džel. Kanerek. Հարգելիս, իչով կարող ենք ձեզ օգնել, Կուրիկ ջան։ Հասկանում եք, ձեր տղան շատ անհավասարը կեր եմ պահում, շատ լկտի, շատ անհավասարը կշրված մի երիտասարդ։ Ավելի կոնկրետ կարող եք ասել, այն ինչ որ դուք ասում եք, ես դրա մասին վաղուց գիտեմ, ասեք ինչ է եղել Հարգելիս։ Ես այսօր նրան խնդրում եմ, որպեսի մոտենա գրատախտակին, դե նորմալ է, պետք է խնդիր լուծենք, իսկ նա ասում է, որ հավես չունի, դե ես էլ մեխանիկորեն ասում եմ, դե ես էլ հավեսով երկու կնշանակ է, և նա բոլոր հիմա ասում է, որ նա էլ ինձ հավեսով կտոմբ էր, հասկացեք ես 30 տարեկան եմ բոլորի ներկայությամբ նման բաներ ասել շատ անդաստի արեք է ձերտը։ Հնդրում եմ հանգստացեք, մի ուզեք, ամեն ինչ ջոգացավ, հիմա ինչ որ պետքա, ամեն ինչ կազի։ Շնակություն։ Ովակ է լակոտը, ճապերն արդեն անձ։ Հետ ինչ ես անում տեղ։ Հեշ տղերքին եմ սպասում, եսա գալու են։ Արես որ դասի ժամանակ դասախոսը կեզ ասել արի գրատ աղթակի մոտ, դու էր ասել ես որ եկատ է կտոմբ եմ։ Հա, եղել է տենց բան։ Արա մամուր տենց բան եղել է արի ասացի տեղ կան երա։ Ես պարտ եք է հասել աստեղ, արա։ Բաց, բացով եք եք երեց։ Արա, մի քեզ փողաց ասել, բացով, արա, քեզ հազարը կապասել, հատեր պաները, որդի վրա է